Ըստ ձեզ Հայաստանը ունի դաշնակից։ Ես կարծում եմ այո։ Իսկ ֆինանս ճիշտ է, միշտ ասենք յուրաքանչյուր երկիր առաջնորդվում անրանով առաջին հերթին երկրի շահերից, նորմիսի, բայց մեկա ես կարծում եմ, որ Ռուսաստանը կմնա միշտ մեր դաշնակիցը։ Իսկ Հայաստանը պետք է այլ դաշնակիցներ փնտրի Արևմուտքում, Ասիայում, Արաբական աշխարհում։ Ես կարծում եմ, ինչքան շատ ընկերներ ունենանք, այդքան ավելի լավ։ Այսինքն դաշնակիցները նույն իմ կարծիքով մտնում են ընկերների խմբի մեջ։ Չունի Հայաստանը դաշնակից։ Պատմական օրենքն էլ չի ունեցել ինքը։ Երբեք չի ունեցել։ Իրանց շահերը համընկնում է մեր շահերի հետ, այդ ժամանակ համարում ենք դաշնակից, երբ որ ոչ դաշնակից չունենք մենք։ Իսկ Հայաստանը պետք է դաշնակիցներ փնտրի։ Չէ, ինչու պետք է դաշնակից, թող ինքն իրա վստահի։ Հենց դրա համար է, որ ես օրինենք ասել մենք, որ միշտ ասել ենք, այսինչ երկիրը մեզ չօգնեց, այսինչ երկիրը։ Չէ, միշտ մենք մեր հույսը մեր վրա դնենք ու վերջացա։ Չկա երկիր, որ երկիրը օգնի առանց շահի։ Եթե 30 տարի մենք աթորի գրիվ չանեինք, աշխատեինք մենք մեր վրա, դեղ կհասնեինք երևի։ Եթե հիմա դաշնակից չի, ո՞նց հետագայում կմնա։ Չգիտեմ, ո՞նց կտոլվի ամեն ինչ։ Իսկ Հայաստանը պետք է փնտրի այլ դաշնակիցներ։ Երևի պետք է փնտրի, բայց մի քիչ դժվար է էլի։ Դաշնակիցներ գտնել հիմա։ Ռուսաստանը միշտ մեր կողքին է եղել եւ ինձ թվում է միշտ էլ կլինի մեր կողքին։ Ես հավանում եմ Ռուսաստանին, անձամբ ես։ Իսկ արդյոք Հայաստանը պետք է փնտրի այլ դաշնակիցներ, օրինակ Ասիայում կամ Արաբական աշխարհում։ Նրանք շատ ապացնի են մուսուլմանները, նրանք իրար հետ կապ ունեն։ Միշտ էլ իրանք իրար հետ կապ ունեն։ Սենց ցույց են տալի, որ կապ չունեն, բայց մուսուլմանները երբեք իրար չեն գցում։ Այ հայ ժողովուրդը դաշնակից է Հայաստանին, էլ ու ինչ է պետք դրանից ավել։ Եթե լինի ազնվություն, եթե դավաճանություն չլինի, հայ ժողովրդի նման ժողովուրդ աշխարհը չի ծնել։ Մենակ էդ կարող եմ ասել, եւ խելացի, եւ ուշադիր, եւ գործունյա, եւ ստեղծագործ, ինչ է պետք, չգիտեմ։ Իմ հեռանկարներով, որ ես նայում եմ, մեր Հայաստանը պետք է բարգավաճի, առաջ գնա։ Ու այդ հեռանկարներին, քանի որ ես ծանոթ եմ, ինչ որ տեղերը ականատեսեմ, ու շատ լավ են մեր հեռանկարները, ու ես որ սենց գնա, ոնց որ շարունակվում է, այո, օրինակ ցույցեր են անում, պահանջում են Նիկոլի հրաժարականը, դրա իմաստը ես չեմ տեսնում, ասում են դավաճան, իմ կարծիքով դավաճանը երբեք չի կարա դավաճաններ բացահայտի, տենց չի, օրական դավաճաններ են բռնում, ու այդ դավաճանները Սերժի Քոչի վախտվա հերոսներն են, որ հիմիկվա դավաճաններն են բացահայտվում։ Հա, դրանց այդ վերջը օրական էլ բացահայտվում ա, ու ես նայում եմ, ծերը չի երևում։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները լուրջ դաշնակիցներ են, նաև Ֆրանսիան եւ նաև Չինաստանը։ Երևի մեր ազգի պատմության մեջ բազմիցս անգամ մենք ականատես ենք եղել, որ նեղ պահին Ռուսաստանը միշտ հայտնվել է Հայաստանի կողքին։ Իսկ Հայաստանը պետք է փնտրի այլ դաշնակիցներ Արևմուտքում, Ասիայում, Արաբական աշխարհում։ Ռուսները մի լավ խոսք ունեն, ասում են՝ «Իմեյ 100 ռուբլեյ, այմեյ 100 դրուզեյ»։ Լավ, ընկեր, փնտրելը միշտ լավ բան է։ Իսկ մենք կարող ենք մեր ուժերով ինչ-որ բանի հասնել։ Մեր ուժերը մի քիչ հարաբերական հասկացողությունն է, որ ուժերը՝ տնտեսական ուժերը, ռազմական ուժերը, գեոքաղաքական ուժերը, որ ուժերը, մեկ ինչ պոտենցիալի տեր ենք, սկսենք դրանից աշխարհա քաղաքական դաշտում, մենք որ մի տեղն են գրավում։ Կարող են դաշնակից փնտրել Ֆրանսիայում, կարող են դաշնակից փնտրել ԱՄՆ-ի Միացյալ Նահանգներում։ Ռուսաստանը ճիշտ ասած կասկածում եմ, ես ճիշտ ասած քաղաքականությունից հեռու եմ, չեմ կարող այդպես ասել, բայց ինձ այդպես է թվում։ Իսկ Ռուսաստանի մասով ինչու եք կասկածում։ Ուղղակի ապրիլյան պատերազմի ժամանակ ես, որ իմ տղան էլ էր այնտեղ ծառայում, ես որ զգացել եմ, որ մենք ոչ մի տեսակի օգնություն իրենցից չենք ստացել, դրա համար ոնց որ վստահությունս կորցրել եմ։ Տասնյակ տարիների ընթացքում պարզ է դառնում, որ Ռուսաստանը մեզ դաշնակից լինելով մեր հողերը տվել է թուրքերին։ Չգիտեմ, ես այդպես եմ հասկանում, որովհետև եթե դաշնակից է, ուրեմն պետք է դաշնակցին օգներ, այսպես ասած, բայց ես ոնց հասկանում եմ, մեր հաշվին
Իրա ինքը բարեկամություն է ստեղծել ավելի շատ Թուրքիայի հետ, այսպես ասած, Թուրքիայի հետ բարեկամություն անելու համար մեր հողերը տվել են անընդհատ թուրքերին, ու հիմա էլ եմ ես դա տեսել, ուրիշ ձև չեմ կարող բացատրել։ Ինձ թվում է, որ ներկայումս մեր քաղաքականությունը պետք է փորձի ամեն տեղ դաշնակից գտնել, ոչ միայն ասենք մեծ երկրներում հետ, ինչպիսին է Ֆրանսիան կամ ԱՄՆ-ը, այլ կարելի է նաև օրինակ Հնդկաստանի հետ փնտրել, չգիտեմ, Էմիրատների հետ փնտրել, ինչու՞ չէ, հնարավոր է, եւ արաբների հետ շատ լավ հարաբերություններ, հարևաններ լինենք, շատ լավ հարաբերություններ ունենանք։ Չէ, չէ, Հայաստան պետքի դաշնակից, Հայաստանը մենակ էլ է գլուխ խանում իր հարցերը։ Այսինքն կարծում եք, որ մենք մենակը կարողանանք արդյունքի հասնել։ Սաղ աշխարից գլուխ խանել։